Նիկոլի Զմիև Հայաստանի Հանրապետության վերջը մասը երկրորդ, սա նրա համար է, որպեսի մի քանի չհասկացողներին կամ ովքեր Նիկոլի և ինձ ոչ թե թվում է մեզ արդեն հաղորդագրություններ է ասել, որ Սասնածռերի կոմնակիցներ, Նիկոլի կոմնակիցներ շատ կան, որոնց դուրը չի գալիս, բացատրեմ, որպեսի հասկանաք. Բացույցներ, խնդրեմ ձեր Գարեգին Չուխազյանը, 2 տարի մնաց ընդհատակում, ինչը համար, նա կարող էր WinRAR ծրագրերով իր հաղորդումները ձայնագրել, ուղարկել արտասահմանից տեղադրել, թե հայ ժողովրդին, թե Սասնածռերին նա ինչ է ցանկանում ասել և ընդհանրապես։ Այդ մարդը լուր էր և ինչ էր դրանով անելու։ Երբ որ չփոխվեր ինչ-որ իբր նիկոլական այդ հեղափոխությունը, տղաները մնային բանտում, ինքն էլ այդպես պետք է մնար կամ փախչեր, Պավլիկ Մանուկյանը շատ ճիշտ ասեց, դասալիկ, դասալիկը ինչպես կարող է երկիր ղեկավարել կամ լինել պատգամավոր։ Ավելի մանրամասը չեմ ուզում ասել, Լևոնի հետի կապը և այլն, դա ձեր գործն է։ Նույնը գնդապետ մարդը, որը Հայաստանը 5 մատի պես գիտի, ինչպես կարող էր 31 տղաների տանել և փուրը տալ, լավ հասկանալով, որ եթե ծրագիրը մինչև վերջ կազմակերպված չէ, ժողովրդը ինչ ժողովրդ պետք է գար իրենց միանար ու որտեղ պետք է գար միանար, դա հեղաշրջում էր, թե հեղափոխություն, ինչ էր իր ասացի նպատակը, եթե դա հեղափոխություն էր, պետք էր ՊՊՑ գուն մտնել, իսկ եթե դա հեղաշրջում էր, ապա պետք է ներսում և դրսում ունենալ համապատասխան մոտ 2-3 հազար մարդ, եթե ոչ ավելի, նրանց անմիջապես ներս դեպի ՊՊՑ գունդը, զինվել և արագ դուրս գալ հարձակվել օբեկտների վրա, որը չարեց, ինչն էր դրա նպատակը և ինչը չէր Սերժի ծրագիրը, հիմա բացատրեմ Սերժի ծրագիրը, որպեսի ավելի հասկանալի լինի ձեզ։ Սերժը այդ 800 հեկտարը դա կազմակերպված տվեց ադրբեջանցիներին և այնպես արեց, որ տղաները չկարողանան հետ վերցնել, քանի որ մեր ֆիդային տղաների շատերը գնացին հետ վերցնելու, Սերժը մերժեց դա, իբր ասելու, որ ավելի շատ զոհեր չտա։ Այդ պայմաններում, քանի որ Պուտինը արդեն ստացել էր 7 միլիարդ այդ շրջանների համար, նա պետք է Ադրբեջանին տար այդ 5 շրջանները, բայց Սերժ Նարիմանովը գտնվելով շատ խիտրի կագեբեշնիկ և շատ տաղանդավոր ստախոս և մանիպուլյատրշիկ, ինչ կատարեց, կազմակերպեց ՊՊՑ գնդի գրավումը, աշխարին ցույց տալով, որ հայերը դեմ են ինքնակամ այդ ամենը տալու, կամ պետք է պատերազմ լինի, իսկ պատերազմը չէին թողնի Ռուսաստանը հրարեր Ադրբեջանի ու Հայաստանի մեջ ոչ Եվրոմիությունը, ոչ Ամերիկան։ Դրա համար Սասները կտրեցին, բոլորը մի կոմ քաշվեցին, Սերժը այստեղ հաղթանակեց։ Հիմա երկրորդ փուլն է եկել, որ Սերժը պետք է տար երկիրը, և դրա համար ՊՊՑ ԱԱԾ-ի այդ ժամանակ պետի տեղակալի Վանեցյանի հետ Վարուշյանը փոխհամաձայնության էր եկել, դրա համար այնտեղ եղել էին ընդամենը 4-5 ՊՊՑ գունդը, ընդհանրապես 60-ից 70 մինիմում մարդ են հսկում գիշեր թե ցերեկ, ամբողջ ճշմարտությունը, իսկ Արայիկ Խանդոյանին, Պավլիկին, թե մնացածին, այնտեղ մի 15-18-20 լավ տղաներ կան, չի կարելի ասել, որ նրանք
այս խաղի մասնակից են, քանի որ նրանք ազգասեր լինելով գնացել են այդ քայլին, չիմանալով, որ սա պայմանավորված է և հետևանքները։ Ամբողջ Սասնա ծրերին ես երբեք Արայիկ Խանդոյանին հատկապես կամ Պավլիկ Մանուկյանին ես չեմ ասի, որ նրանք գնացել են իմանալով ամեն ինչ, նրանք չեն իմացել, այդ մասին իմացել են մի քանի դրածոտ ջահելներ կային այդտեղ և Վարուժանը, նաև Չուխազյանը, որը Լևոնի մտերիմն է, դրա համար ինքը այդ ժամանակ իբր փախավ, Հայաստանում ֆրֆրում էր և իր պետն էլ չէր, որ տղաները նստած են, այսքանը, իսկ Ժիրիկի մասին թողնում եմ ձեզ, դուք ինքներդ մտածեք, ով է ինչը անել։ Սերժև Նիկոլ, ինչի Սերժը հանձնեց Նիկոլին, Սերժը լավ պարս ասաց, նորից կրկնություն չլինի մեր նախորդ ֆիլմերի ասասները, Սերժը պարս ասեց, ես երեք բան չեմ կարող անել, դրա համար թող գա Նիկոլը, Նիկոլը կատարի, ինքը իր փայը տարել էր, Լևոնը առանց այն էլ հիմա Սերժին մեծ փայ չէր տալու, կամ Սերժի եղբայրներին, նրանք իրենցը տարել էին և սուսուփուս այս ԿԳԲ-շնիկ տականքը հեռացավ, հիմա ավելի ծանր դրության մեջ է Լևոնը, քանի որ Նիկոլը եթե խաղը տանուլ տա, Լևոնը Նիկոլի հետ կործանվում է, ինչի համար, այս խաղը նրա համար է, որպեսզի Լևոնը վերջնականապես Հայաստանը ջլատի, կործանի հայ պետականությունը, այդպես էլ չհասկացակ, թե ազգությամբ ոչ հայեր ինչ են երկիրը այդ վիճակին հասցնում։ Եթե ձեզնից մի քանիսը գնացել են Բելարուսիա, Ղազախստան, Թուրքմենիա և այլ երկրներ, ապա տեսած կլինեն, որ այդ երկրները զարգանում են, ունեն գործարաններ, թեկուս Ադրբեջանը, գործարաններ, մարդիկ գործարաններում աշխատում են, միայն Հայաստանն է, որ աշխատանք չկա, մարդիկ գիշերը քնում են սարսափի մեջ, առավոտյան վեր կենում մտածում, թե ինչ անեն, դա Լևոնի մտածածներ մարդկանց գցելու հոգեբանական ծանր իրավիճակի մեջ, ինչպես նաև գրպանները մինչև վերջ թալանել, ինչը ինքը կատարել է։ Այժմ ասպարեզ եմ բերել Ռոբերտ Քոչարյանին, իբր Նիկոլը Մարտի գործով, եթե Մարտի գործով, ապա Լևոնն ու Նիկոլը առաջի հերթին պետք է նստեն, հետո Ռոբերտն ու Սերժը, քանի որ դա Լևոնի ծրագիրն էր և առանց Լևոնի Հայաստանում նույնիսկ մի շուն չեն սատկացնի ոչ Սերժը, ոչ Ռոբերտը, ոչ էլ Նիկոլը, ամեն ինչ գլխավորում է Լևոն Տեր Պետրոսյանը, մի գուցե սրան էլ չեք համաձայն, բայց դա իրականում այդպես է, հետագայում նաև կհամոզվեք, հայերը համոզվում են այն ժամանակ, ասել թուրքը հայի հետին խելքը իմը լինի, եվ որ արդեն ամեն ինչ կատարվում է, տեսնում է, որ հակառակ է կատարվել այն ինչ ինքը մտածում է, այն ինչ խոսում են, այն ինչ ասում են, կամ իրար դեմ են իբր դուրս եկել, դրանք բոլորը խաղեր են, և այս մանիպուլյացիոն խաղերին հայ ազգ, հին ազգ լինելով իրավունք չունես կուլ գնալու կամ խաբվելու նման խաղերով։ Հիմնականում ինչ են կատարում, աղքատացնելով հայ ժողովրդին, մեծախոս Նիկոլը, որը խոսում էր, պաշտպանությունը նորից գտնվում է նույն կարգավիճակում, մի քանի ռուսական այս մեքենաները կամ մի քանի ռակետներ, որոնց ոչ թե ռակետն է կարևորը, այլ ռակետի բայգալովկեն, գլխույկը, թե ինչ գլխույկ ունի, եթե նա ատոմային գլխույկ չունի, նրանք միջին կարգի ռակետները և ինչ են անելու, մեկ երկու շենք ոչնչացնեն Ադրբեջանում, դարանով հարցեր լուծվելու, եթե ունեն մոտարապես մի 30-40 ռակետ, երևի այդքան էլ չունենան, քանի որ ըստ 200 միլիոն դոլարի տրված վարկի դուրս է գալիս, որ ամեն մեքենայի հետ երկու կոմպլեկտ մոտարապես ունեն 32-ից 40 ռակետներ և մի քանի մեքենա, այդ է, ինչ դրանով և հին
60-ական թվականների, 80-ական թվականների զենքերով պետք է պայքարեն Ադրբեջանի կամ Թուրքիայի դեմ, ինչ է անում Նիկոլը, նորից արդյունաբերությունը, նորից գյուղատնտեսությունը, նորից ամեն ինչ բացի թողված է ավելի վատ վիճակում, քան Սերժի ժամանակ. Փաստերը խնդրեմ թող ցույց տա, որքան տնտեսական աճ ունի. Անկում ունի կրկնակի համարյա, բայց աճ չունի. Բացի դա, ինչ է կատարում Նիկոլը? Էրդողանը Բաքվում հանդիպում է Ալիևին, խորթակցում են պանթյուրքիզմի ծրագրով Հայաստանն էլ արանքում վերացնեն. Նիկոլը իր շիզոֆրենիկ ելույթներով հաթաթա է տալիս Բակոին, որ փոխիր անձնակազմդ. Դա միտինգի կամ դա ընդհանրապես գաղտնի պետք է կատարի ղեկավար անձնավորությունը, Բակոյի հետ ասի, այս մարդկանց պետք է անես, պետք է դնես այս մարդկանց. Նիկոլը իր վարվելաձևով հիշեցնում է Հիտլերը. Անգլիացիք եւ Հիտլերին, եւ Ստալինին, երբ որ դնում էին կատարելու երկրորդ համաշխարհային պատերազմը, երկու այդ շիզոֆրենիկներին էլ դրել էին նրա համար, երկուսն էլ վախկոտ, ինչպես Նիկոլը, մնացել է շնորհուկները բրոնեժիլետից լինի Նիկոլի, նրա համար են դնում, որպեսզի այդ շիզոֆրենիկները հիմարություններ դուրս տալով, ազգի հիմարները հավատան դրան, մի մասն էլ վախենան, մի մասն էլ հասկանալով, որ դա շիզոֆրենիկ է, բանի տեղ չդնեն, բայց իրականում երկիրը տանում է կործանման այն շիզոֆրենիկը, որը կտեսնեք, որ իրականում երկիրը կտանի կործանման, քանի որ Լևոնը պատահական ոչ ոքի չեր դնի։ Եթե այսօր դուք դիտարկեք Հայաստանում, թեկուս ՀՀԿ-ի վերջին շրջանի համար, ինչու պետք է առաջին դեմքերը խոսացող լինեին Շարմազանովը, ազգությամբ իրականում հույն, Աշոտյանը, մայրը ադրբեջանցի, կամ այն աղջիկը Արփինեն, որի հայրը թաթար է? Հայաստանում չկար նորմալ հայ տղամարդ կամ կին, որպեսի նրանք լինեին, ոչ թե այդ երեքը լինեին, և հիմա էլ ցուցակում ՀՀԿ-ի դրանքին։ Նույնը Նիկոլի ցուցակում, Նիկոլից սկսած, ոչ մեկը բանակ չի ծառայել, ոչ մեկը հայկական մաքուր կենսագրություն չունի, բոլորը ջհուտներ են, այդ լակոտ լուկուտները, Հայկոից սկսած, իր Արարատ Միրզոյան և այլն, թող կանգնեն ապացուցեն, որ հայեր ենք, ինչ են հատկապես դնում ջհուտներին, ինչի չկա հայ երիտասարդ կամ հայ տաղանդավոր մարդիկ, որոնք աշխարհով մեկ են այդ ցուցակներում, ինչու է Նիկոլը նույն իր հայրերի օգնությամբ նորից միայն ջուդա-թուրքական էլիտայով լսնում Հայաստանի ղեկավարությունը? Պարզ է, որ երկիրը տանում են կործանման։ Այժմ խղճուկ և գրպանները ծակ, Հայաստանի Հանրապետության կառույցների և տների 98%-ը վթարային են, եթե որևէ մեկը կբացառի սա, ապացույցները կան։ Ոչ մի տուն, ոչ մի կառույց վերջին 30 տարիների ընթացքում այդ 98%-ի, բացի այդ լկտիների մի քանի սարկած հյուրանոցներ և կառավարական իրենց տները, չկա ոչ մի շինություն, որը վերանորոգվել է 30 տարիների ընթացքում, այսինքն 20 տարի հետո նրանք ոչնչացման ենթակա են, բայց քանի որ մեծ մասը ունեն 50-ից ավել տարիք, ապա նրանք ոչ միայն վթարային, այլև արժեզրկված կառույցներ են, այսինքն Հայաստանի Հանրապետության ժողովրդի 95%-ից ավելին, որը բնակվում են իրենց սեփական տներում թե բնակարաններում, ապա դրանք արդեն ժամկետնած տներ են և բոլորը պետք է քանդվեն կամ ուսիլից ասած ձևով վերանորոգվեն, որը չի կատարվել և չի կատարելու, նույնիսկ ներկված չեն
պատուհանները, կամ ցանկապատերը, կամ այլն, եւ այդ իրավիճակում ամեն ինչ փթում, ամեն ինչ ոչնչանում է, նույնիսկ փայտը։ Մենք Հայաստանում բոլոր շրջանները, բոլոր քաղաքներն ու գյուղերը ուսումնասիրել ենք, նույնիսկ Երևանում, բացի մի քանի նոր կառուցված շենքերից, բոլորը վթարային են և ժամկետանց։ 1,200,000 մարդ աղքատ է և հացի փող չունի, սա ոչ ոք չի կարող ժխտել։ Ինչպես է երկիր կառուցում կամ գնում ընտրությունների, եթե այդ 1-2 միլիոն մարդը չեք բռնում այն մնացածի կոկորդից, թե 30 տարի խաղացիք, հիմա ինչ խաղեք խաղալու։ Այսինքն կիսասոված մեռնելը ձեզ ավելի ձեռնտու է, քան գնաք նորից քվեարկեք և նորից նույն իրավիճակում հայտնվեք։ Հասկանալու համար ասեմ, որ ընտրություններից հետո կտրուկ աստղաբաշխական ձևով գները թանկանալու են և ձեր կյանքը ավելի արժեզրկվելու է։ 700,000 խոպանչի Հայաստանից, Ռուսաստան և տարբեր երկրներ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է ընտանիքի քայքայում, սա նշանակում է ծննդաբերության կտրուկ կրճատում, որը կատարում է Լևոնյան, այժմ արդեն Նիկոլյան կառավարությունը։ 30,000 ոստիկան, միլիցիա և 11,000 տեր-տեր պահող երկրում, որտեղ կա 1-2 միլիոն աղքատ հացի փող չունեցող մարդ, ինչ են նրանք ապահովում, ումից ում են պաշտպանում, խնդրեմ դա էլ։ 120,000 կառավարական աշխատող, բոլոր մարզերում, կառավարություններում, մարզպետարաններում, քաղաքապետարաններում, այդքան աշխատող, Նիկոլի ասաց, զինվորականներ, ոստիկաններ, եթե դրանք բոլորը վերցնենք, այդ 350,000 են և մի քանիսը հանքերի, Լֆիկյան, Մֆիկյան, խանութների և այլն աշխատողներ։ Մնացած հայ ժողովուրդը, հայ ազգը տանը նստած գործ չունի և նույնիսկ իրավունք էլ չեն տալիս, թե ֆիրմա բացի, մարդը թե կարողանա ինչ-որ տեղ գնա աշխատանք փնտրի, աշխատանք գտնի, տունը պահի։ Այս պայմաններում ում եք գնալու ընտրեք ու և ինչու։ 7,000 զինվորական, 7,000 զինվորական է իմ ասած, դա մեկ ժամվա հարց է, որ ադրբեջանցիք ու թուրքերը պայմանավորված Զանգեզուրը կտրեն անցնեն։ Եթե մի երկրում ամեն քաղաքում կա որբատներ, կոմունիստների ժամանակ մի քանի տեղեր Հայաստանում և ծերանոցներ, ապա այլևս ոչինչի մասին խոսել պետք չէ, միայն պետք է մտածել, փրկել այդ երկիրը։ Այժմ ՍՍՀ-ի ժամանակ ինչ է կատարվել, որպեսզի ավելի լավ հասկանանք։ Վրացիները ՍՍՀ-ի ժամանակ ուրախանում էին, որ Աբխազիան, Հարավային Օսեթիան և Աջարներին միացրեցին իրենց, Վրաստանը դարձավ ավելի մեծ երկիր։ Բայց Ստալինը լինելով անգլիական լրտես, ինչպես նաև Լենինը, նրանք պատահական ոչինչ չարեցին, նույնիսկ Նախիջևանը և Դաշտային և Լեռնային Արցախը նրանք տվեցին ադրբեջանցիներին։ Ինչի համար էր դարված, քանի որ նրանք անգլիական լրտեսներ էին, ապա ՍՍՀ-ը, անգլիացիք մտածում են 100-200, 1000, նույնիսկ 10,000 տարվա իրենց պլաններն ունեն։ Նրանք հայերից նման չեն, որ վաղվա օրը մենք չգիտենք ինչ կլինի։ Ինչի համար էին դա մտածել։ Ստալինը սա վերցրել էր, որպեսզի հետագայում այս ճանապարհը փակվեր, որպեսզի վրացիները և հայերը աղքատանային չկարողանային արդեն նորմալ Ռուսաստան դուրս գալ և այս պատերազմը տեղի ունենար։ Նույնը նաև ոսետների հետ պատերազմը տեղի ունենար։ Ճիշտ է, վրացիք Բաթումը Աջարներին հաղթեցին, բայց այս երկու պատերազմներում նրանք տանուլ տվեցին ռուսներին։ Նույնը հայերս ունենք այս հարցը,
նաև այս հարցը։ Նախիջևանի հարցը, ասում են, Թուրքիայի հետ է կապված, քանի որ ըստ պայմանագրի։ Ինչ պայմանագիր է ինձ համար հարկավոր, եթե ես հայ եմ։ Սա իմ տարածությունն է, եւ ռուս, եւ թուրք։ Ձեր պայմանագրերը արդեն ես անկախ երկիր եմ, իրար մեջ որոշեք, սա իմ տարածությունն է, պետք է վերցնեմ, սա իմ պատմական հողն է։ Եվ որևէ մեկը չի շխտում, որ Նախիջևանը հայկական պատմական հող չէ, եւ այդպես էլ լռում են, քանի որ բոլոր չորս ղեկավարներն էլ դրանք դրացո են, ոչ մեկը իրականում հայ չէ։ Եվ այսօր դուք գնում եք մի ընտրության, եւ մենք տեսնում ենք ձայների քվեարկության մեր մոտ, թե ինչպես եք քվեարկում, եւ դեմ եք նրան, որ Սասնա ծռեր կուսակցությունը, նորից եմ կրկնում, Սասնա ծռեր կուսակցությունը ընդհանրապես կապ չունի Սասնա ծռեր ՊՊՑ գունդը մտնող տղաների հետ, քանի որ նրանց մեջ կային բազում լավ տղաներ, Սասնա ծռեր կուսակցությունների մեջ, կուսակցության մեջ նույնպես կան լավ տղաներ, բայց այդ կուսակցության գլուխ գործոցը, նա ինքը արդեն ծախված ազնվորություն է, եւ ասել Պավլիկը, դասալիկը չի կարող կառավարություն կուսակցություն ղեկավարել, եւ կուսակցությունը ինչ պետք էր այս պահին, եթե նրանք մնում էին որպես Սասնա ծռեր եւ այդպես նրանք միշտ դեմ էին կանգնում, ապա ցանկացած խորհրդարան, ցանկացած կուսակցություն Հայաստանում հաշվի կնստեր նրանց հետ, իսկ որպես կուսակցություն մանիպուլյացիա կանեն 4-5 ձայն ունենալով, ինչ հարցեր են լուծելու այդտեղ, հենց այստեղ է կայանում, ոչ թե այդ կուսակցությանը ձայն մեկ, դա տվեք ձեր ձայները, եթե հավաքեն 50%-ից ավելին, շատ լավ է, այնտեղ լավ տղաներ շատ կան, բայց նրանք այդքան չեն հավաքելու, նրանք ունենալու են 4-7 ձայն, ոչ ավելի, 4-7 ձայնով նրանք այնտեղ ոչինչ էլ չեն կատարելու։ Սա հարթվում է Նիկոլի ճանապարհը, Նիկոլի, որը Հայաստանի Հանրապետության վերջն է հանդիսանալը։ Եթե գտնում եք, որ Սասնա ծռերի մեջ կան բազում լավ տղաներ, ես դա չեմ ժխտում, եւ կան հայրենասերներ կուսակցության մեջ նույնպես, բայց կուսակցություն անվանողը եւ որը կուսակցությունը տանում է ազգային ժողովի ընտրությունների, դա ոչինչ չի տալու, Սասնա ծռերը որպես կազմակերպություն մնային, դա ավելի լավ էր, նախախորհրդարան կար այդ ժամանակ եւ այլն, դրանք մնային ավելի լավ էր, եւ հակակշիռ էր ամբողջ կուսակցություններին եւ ազգային ժողովին եւ կառավարությանը եւ այդ կեղծ ու թալանչի հարուստներին, քան այսօր մտան դարձան շարքային կուսակցություն եւ դրանով հարցը փակվեց, եւ շարքային ձայն էլ կհավաքեն, դրանից հետո ոչինչ էլ չի լինի։ Հարցը այստեղ դա է, թե ինչի կատարեցին այդ սխալը, քանի որ Կարոն հենց ինքը Լևոնի մարդն է, պետք է կատարեին սխալը, ոչ թե մնային որպես նախախորհրդարան կամ այլ ավելի հզոր համահայկական ուժ մնային, եւ ամբողջ աշխարհի հայերը իրենց միացած պայքարեին եւ ազգային ժողովի եւ մնացածի դեմ, հենց այստեղ կատարվեց սխալը, այս մասին է խոսքը, իսկ սա որ Հայաստանի վերջն է, մենք արդեն կոնկրետ տվյալներ ունենք, որ փորձում են արդեն Նիկոլի միջոցով այս շիզոֆրենիկ, Հիտլերի, Ստալինի նման այս շիզոֆրենիկ Աննասունի միջոցով կկատարեն Հայաստանի վերջը։ Դա պատահական երևույթ չէ, ոչ Հիտլերն էր պատահական մարդ, ոչ Ստալինն էր պատահական մարդ, եւ ոչ էլ Լենինին գնդակահարեցին ժամանակին, գնդակահարեցին Լենինին նրա համար, քանի որ Լենինը հրաժարվեց այլևս անգլիական լրտես լինելու, իսկ Լենինին թույն տվողը դա արդեն Կրուպսկայան էր, իր իբր կինը, բայց նույնպես անգլիական լրտես։ Եվ այստեղ Լևոնի լրտես Նիկոլը դրված է նրա համար, որպեսի Հայաստանի վերջը տա, դրա համար
եթե սասնա ծռերը մնային, որպես նախախորդարան էին առաջ և այլ անունով համահայկական ինչ-որ մի ուշ, դա ավելի գերադասելի կլիներ և ամբողջ հայությունը կմիանար դրան, և այդ խորհրդարանը ընդհանրապես կչեզոքանար, նույնը Նիկոլը, նույնը ամեն ինչ. Իսկ այս խաղը սա տանում է երկարաձգման հիվանդ Հայաստանի մահը. Սա նույնը Ռակով հիվանդին տվել է մորֆի մի քիչ ցավերը թեթևանա, սա ուրիշ ոչինչ չի նշանակում. Այսքանը լավ մտածեք, որպեսզի հասկանաք ասածիս իմաստը. Սասնա ծռերի այդ հոյակապ հզոր տղաները, Արայիկը, Պավլիկը, մնացածը, Ձեդը, այնտեղ մաքուր տղայի, մի քանիսը կան, մաքուր տղաներ են, այդ ամենը և համայն հայությունը, կրված տղաները, իրոք մտածող ուժային, հայ բոլոր ուժերը պետք է միանային, ասեն այս ինչ է կանում, ինչ նոր ընտրություն, նույն աղպակույտը տանում եք դեն նետելու, մի ուրիշ աղպակույտ բերում եք այստեղ նստեցնելու, կամ աշխարհակաղակական այս դժվար պայմաններում նորից սկսել եք խաղեր խաղալ, ու դրանով բոլորի հարցերը լուծել, ոչ թե մտնել կուսակցություն, կուսակցություն կազմել և հետագայում էլ մի 5-6 ձայնով ինչ անել, նին Նիկոլը խաղալ, ինչպես Նիկոլն էր խաղում Սերժի ժամանակ, հարց չկա այլևս, եթե ունեք հարցեր կարող ենք նույնպես պատասխանել.